Բոլոր ճանապարհները տանում են հայոց բերդաքաղաք։ Մայիսի 9-ին Շուշին հաղթական եռագույնով է դիմավորում իր հյուրերին։ Մատույցների մոտ տանկ հուշարձանի պատվանդանին ծաղիկների խոնարում նախախտ կանգառ է։ Հինավուրց Շուշիի ազատագրումը հարսանիք էր լեռներում, որն անօրինակ հաղթանակով արդեն 24 տարի հազարավոր հայորդիների պսակների կենտրոնատեղին է դարձել։ Բարձրաշճան պատվիրակությունը խոնարհվում է օպերացիայի անունը կնքած սպարապետի հուշարձանին։ Շուշին հաղթանակի, ազատության ու միասնության քաղաք է, եւ հենց այսօր այստեղ են ուխտի հավաքվում բոլորը, ովքեր քաղաքը 92-ին վերադարձրին իրական տերերին։ Ապրիլյան պատերազմից հետո նրանք իրենց գործը մինչև վերջ ավարտած չեն համարում, անկաշկանդ մոտենում են Արցախի նախագահին ու խոստանում։ Խավոր հրամանատար, մի բան հայտարարեմ, մենք նվաճումներ ունենք, ունենալու ենք եւ պետք է ունենանք։ Շարունակեք։ Եվ իրար հետ միասին։ Երբեք ոչ մեկը միայնակ չի հաղթանակել։ Եւ մենք մեր մեծ հայրենիքը իրար հետ ենք կառուցել։ Ապրիլյան պատերազմը միասնական ոգու մի նոր ուժի ազդակ եղավ, եւ խիզախումի վճռականությունը համատարած է։ Շուշիի փողոցներում փոքրիկները փուչիկներով չէին, քարորյա պատերազմում մարտիրոսված նահատակների լուսանկարներով, որը եւս մեկ անգամ ընդգծում է սերունդներին պարտադրվող արժե համակարգը։ Ելեն մեզ համար, որպեսզի մենք խաղաղապենք խաղաղ երկրի տակ։ Ուզում ենք մեր երախտագիտությունը հայտնենք այս հերոսներին, որոնք իր ծխրանքների շնորհիվ մենք այսօր հնարավորություն ունենք տոնել մայիսի 9-ը։ Շուշիի Սուրբ Ղազանչեցոց ամենափրկիչ եկեղեցում հանրապետական մաղթանքի արարողություն տեղի ունեցավ։ Արցախի հոգևոր առաջնորդը աղոտ բարձրացրեց առաստված հայոց աշխարհի ու նրա բանակի, զինվորի համար։ Երկնային լուսեղեն հարկերում հայցվեց խաղաղություն հանուն հայրենյաց նահատակած։ Պարգև Սրբազանը Աշոտ երկաթ թագավորի խաչով, որ խաչն է հայոց բանակի, օրհնության կարգ կատարեց։ «Մեր գործը աստվածահաճո է արդար ու խաղաղության համար, և աստված զորավի կլինի մեր արդար ու վսեմ ճանապարհին»», եկեղեցու Սուրբ Խորանից հնչեց Սրել է պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը։ Որպեսզի մենք կարող լինենք խաղաղությամբ, խաղաղությամբ ապրել, իսկ եթե եկել է ժամը պատերազմելու, արժանապատիվ ձևով մենք մեր մարդը տանք, ինչ են նորից արեցին մեր ծխրագործ սքանչելի զինվորականները, իսկ մեր ազգը Աստծոս ու Փոքով ինքն իրեն միաբանվեց ցույց տալով աշխարհին, որ մեր գործը աստվածահաճո է։ Արարողության ավարտին նախագահները մոմեր վառեցին խաղաղություն ու բարորություն հայկական երկու հանրապետությունների։ Եռատոնի նախաշեմին հաղթանակի ևս մեկ ուղերձ էր ապրիլյան պատերազմի հանգուցալուծումը, և այն ևս մեկ հուշում էր արտաքին աշխարհին, որ Արցախը հաստատուն է իր ազատ ապրելու իրավունքի որոշման մեջ։ Եվ այսօր հայ զինվորը փոխել է մեր բոլորի մտայնությունը, արժանի լինենք մեր զինվորին, և թող բաշնական Երևանը և համահայկական այդ ուժը հասնի զինվորին և գերդի իրապես իրավական և ամբողջական հայրենիք։ Սա արդեն քառակի, հնգակի հաղթանակ է։ Ես չգիտեմ, հուզված է երեք լինելով, մենք բարձացել էինք վերև դիրքեր, իմ շատ ավ ընկերոջ մոտ, Արտուրի մոտ, Ալեքսանյան, ու այն ամենը, որ ես տեսա, դա իսկապես նորն ու հին է իրար կողքի, դա հրաշք էր, ինձ համար հրաշք, հուզմունք նայելով աչքերին այն մարդկանց, որոնց մոտ պակասում էին միգուցե ինչ որտեղ ատամները, միգուցե ինչ որտեղ կաղում էր, միգուցե ինչ որ ականջի ցավուն էր, բայց այնքան պինդ ու ամուր էին կանգնած, որ վստահ էր, որ այնտեղ թիկունքում դու պետք է լինես հանգիստ։ Տոնական Շուշիում բազում միջոցառումներ էին նախատեսված, որոնցից ուշագրավ էր բազմաթիվ հանրապետական ու միջազգային ցուցահանդեսների մասնակից լուսանկարիչ Մարտին Շահբազյանի Ղարաբաղի վերածնունդը խորագրով ֆոտոների ցուցահանդեսն ու նույն անուն գրքի շնորհանդեսը։ Միջոցառումը արցախյան հաղթանակները ևս մեկ անգամ վերհիշելու և վերաիմաստավորելու հրավեր էր, որն ընդունել են նաև արցախի հանրապետության ներկա և երկրորդ նախագահները։ Արցախի իր ամբողջ տերիտորիայով հմայքում է, օդը մաքուր, հանգիստ, փողոցները մաքուր, ես հենց Երևանում, Հայաստանում ոչ մի քաղաք չեմ տեսել այս ձևի մաքուր։ Հայության պարծանք հաղթական Շուշիում տոնակատարությունները շարունակվում են, և երազանքի տեղ չեն թողնում Ալիևյան թեյախմության համար։